Պարոն Սաղաթելյան, բարեկցեց, ինչ եք հիմա պատրաստվում անել, արդյոք ջանքներ դնելու եք, որպեսզի հանդիպեք Լավրովին? Մենք ստեղից մեր ասելիկը և ուղերձը քիչ հետո ելույթների միջոցով փոխանցենք։ Այդ նպատակով ենք ստեղ, որպեսզի փոխանցենք, որ այն մարդու հետ, որ հետ բանակցում եք, այն մարդու հետ, որ բանակցում են, ինքը չունի մանդատ մեր ժողովրդի անունից բանակցելու ու իր հետ ձեռք բերված ցանկացած պայմանավորվածություն առողջին չէ, որտեղ ինքը չի արտահայտում հայ ժողովրդի շահերը։ Էի, պարոն Սաղաթելյան, դուք իսկ փորձեք ոստիկանական պատնեշը հաղթահարել և հասնել ԱԳՆ-ի շենք, որտեղից Լավրովը դուրս է գալու։ ԱԳՆ-ի շենքին մոտ ենք, այսօր մեր նպատակը շենք շրջափակելը չի, մեր նպատակը ուղերձները հասցնելն է, ասել, որ Հայաստանում իշխանել փորձը ներկայացնել, ճգնաժամ չկա, ճգնաժամ կա, ու առհասարակ Հայաստան ժամանող ցանկացած պատվիրակություն ժողովրդի շունչը պետք է տեսնի, զգա, ու այն օրակարգը, որը հրապարակում կա և ներկայացրել է մեր ժողովուրդը, բոլորը պետք է տեղյակ լինեն դրան, ու դա է մեր ժողովրդի կենսական շահերը սպասարկող առաջնորդությունը։ Չեք ուզում շրջափակել, որովհետև Ռուսաստանը բանակցություններում առանցքային դերակատարություն ունի, ինչու՞ չեք ուզում շրջափակել, օրինակ ավելի կոշտ նաև Լավրովին դիմավորել, պահանջներ ներկայացնել, որովհետև Ռուսաստանը առանցքային նշանակություն ունի բանակցություններում, ինչպես որ Չեռնոգորիայի նախագահի ցանկացած իրավիճակում և Լիտվայի նախագահ, և Չեռնոգորիայի, և հիմա մենք նպատակ չենք ունեցել արգելել, որպեսզի շենք չմտնեն, եթե տեսել եք, երեքի դեպքում էլ, այդ թվում նաև հիմա, մեր նպատակն է գտնվել մոտ և արտահայտել ժողովրդի դիրքորոշումը, որովհետև վերջին հաշվով այդ մարդիկ մեր երկրի հյուրերն են, մենք ասում ենք բոլորին էլ բարով եք եկել, բայց իմացեք ու մեր որ բանակցում եք, ինքը կապ չունի մեր ժողովրդի և ժողովրդի օրակարգի հետ, այսինքն մեր նպատակը այն չի արգելել այդ հավորքսի այդ հանդիպումը տեղ ունենա, մեր նպատակը նաև, որ մեր խոսքը տեղ հասցնենք, դրա համար հիմա գտնվում ենք ստեղ ու մեր խոսքը հիմա տեղ կհասցնենք, և այդ հանդիպման ընթացքում էլ վստահ եք, որ և մեր վանկարկումները և այն մթնոլորտը, որ ստեղ կա, տեղ կհասցնի։ Այս պահին մեր նպատակը դա է, և հիմա դուք ականատես կլինեք, եկեք, բայց մենք միջոցառում ենք։ Հա, վերջին հարցն է, կներեք, բայց այն նախքի մինչ այս, հա, Հայաստան ժամանած պատվիրակություններին մոտենալու ակցիաներն ավելի բուրըն էին, ոստիկաններ կան, հա, պատնեշներն էի փորձում անցնել, Լավրովի հարցում կաշկանդվածություն կա, Ռուսաստանից մեկը գա, ռիս չեն անելու գնան ասելի կան, ես հասկանում եմ ուր ես տանում, ինչ ես ուզում ասել, բայց այսօր երեկոյան համեմատի կտեսնես, մենք խնդիր ունենք խոսքեր հարցնելու Պաշտոնյայի մոտ։ Եր, մենք որևէ մեկից կաշկանդվածություն չունենք, մենք խնդիր ունենք մեր երկրի շահերը պաշտպանելու, պաշտպանում ենք։ Քանի կար ասում էիք, ոչ, գնալու եք մասնակցելու հապքի, իսկի Լավրովն էր այնտեղ։ Մենք մասին հայտարարություն արել ենք, նախ այն իսկի, որ Լավրովը մասնակցում է, պատգամավորները այդ ֆորմատում չկան, իսկ դրանից առաջ հայտարարել ենք մեր մասնակցության ձևաչափի մասին ու չենք մասնակցել, պաշտոնապես այդ արդի հայտարարությունը արել ենք։